Մոտ 30 տարի Արցախյան ռադիոյի եթերն աշխույժ պահող Հանրահայտ Մախաթյան ու Լեղունց երգիծական հանդեսը տարիների հեռավորությունից անգամ թարմ է շատերիս հուշերում։ Յուրաքանչյուր ամսվա 20-ին եթեր հրարձակված ռադիոհանդեսի կենդանի տարբերակը երգիծաբան Արեգ Սահակյանը շարունակում է ներկայացնել Ստեփան Շահումյանի անվամբ ուրակում հանդիսատեսի հետ անմիջական շփումներով։ Միջոցառումը կազմակերպվում է Ստեփան Անկերտի մշակույթի տան նախաձեռնությամբ։ Պատմության մեջ Ղարաբաղը հաշվում է որպես ծիծաղի հայրենիք։ Դա ես մի մարդի տիպեն եմ պատմալ, դա Գերմանիային կիրքա կիրել, նեմեցերեն, իմ պատմածս կիրել, որպես Ղարաբաղը ծիծաղի հայրենիք, ասե այդ կիրքը նեմեցերեն կիրքա, ստեղ սետ տատիկնա պապիկը նկարած, ին էլ հնչավա տարբերվում, են իսկակամր տատիկ պապիկիս, ստեղ են տատիկնա պապիկը ծիծաղում են։ Արեգ Սահակյանին այսօր շրջապատել էին Տարեց Ստեփանակերտցիները, ծիծաղելու և ծիծաղ պարգևելու կարիք միշտ էլ կա։ Մարդկանց առօրյա հոգսերից կտրելու և մի քիչ երջանկություն պարգևելու համար է երգիծաբանը ստեղծագործում։ Ղարաբաղյան համու հոտով հետաքրքիր պատմությունները շատ են։ Գլխավոր հերոսը մարդն է, հիմնականում արցախցին, մի քիչ միամիտ, բայց սրամիտ ու հպարտ։ Երգիծաբանն էլ է վստահ, հանդիպման վայրը փոխել չի կարելի, այնպես որ յուրաքանչյուր ամսի 20-ին Արեգը հետաքրքիր պատմություններ է խոստանում։ Սամվել Բալայան, Հայկ Բաբայան, օր 8։